ԱՄՆ-ը եւ իր դաշնակիցների կողմից Հայաստանում իրականացվող ապարտությունների վրա աչք փակելը ունի իր գինը։ Բնականաբար Միացյալ Նահանգները ամեն ինչ անելու են, որպեսզի Փաշինյանը թույլ չտա, որպեսզի ռուսաստանցի զինվորականները մտնեն այդ լաբորատորիան։ Դրա համար լավ կլինի, որ Փաշինյանը խելքը գլուխը հավաքի եւ այսպես ամերիկյան ճնշումներին փորձի ինչ-որ ձևով դիմակայել։ Ռուսաստանի դաշնության հայտարարությունը լաբորատորիաների հետ կապված դա լուրջ լծակ է կարող է լինել ընդդիմության ձեռքին, այսպես ասենք, Փաշինյանին բավականին նեղացնելու համար։ Նա բոլորի հետ ուզում է լավ լինել, այդ նշանակում է, որ դու այսպես ուղղակի կրակետ ես խաղում։ Բարեցեց իրավունք TV-ի տաղավարում հրընկալել են քրույս տարեկատվական վերլուծական կենտրոնի ղեկավար հականացիստական ճակատ նախաձեռնության համակարգող Հայկ Այվազյան, իշխանություն պարոն Այվազյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Այվազյան 3 բավական ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ Ռուսաստանի դեսպանատունը, իրենք հստակությամբ նշել էին, որ մտահոգություններ ունեն, հա, Հայաստանում գործող ամերիկյան բիոլաբորատորիաների հետ կապված։ Այս մասին բազմիցս դուք բարձրաձայնել եք դեռ տարիներ առաջ, հա, ու այսպես ասած պարբերաբար։ Ինչ կասեք այս իրավիճակի մասին եւ ինչու է այս մասին լռում Հայաստանյան իշխանությունը։ Դե նախ երևի արդեն բոլորը գիտեն, որ Ուկրաինայում արդեն երևի լապոցելու կարիք չկա, որ հայտնաբերվել է լաբորատորիաների ցանց, որոնք ֆինանսավորվում են Պենտագոնի կողմից եւ այնտեղ արտադրվում է կենսաբանական զենք կամ կենսաբանական զենքի կոմպոնենտներ։ Բազմաթիվ փաստաթղթեր կան, արդեն նույնիսկ Ռուսաստանը նախաձեռնելու է այդ կենսաբանական զենքի կոնվենցիայի դրույթների խախտման ուսումնասիրություն, այդ ուսումնասիրության գործընթաց։ Այս ուղղակի կարդամ վերջի պարբերությունը, որ Ռուսաստանի դեսպանատան հայտարարության մեջ կա, ասում է մանրակրկիտ վերլուծության է արժանի նաև արևմտյան մասնավոր ընկերությունների գործունեությունը, որոնք Պենտագոնի շահերից ելնելով կենսաբանական հետազոտություններ են իրականացնում Անդրկովկասյան տարածաշրջանում, ինչպես նաև Ուկրաինայի կենսաբանական նախագծերին մասնակցող Հայաստանի կառույցների արկայությունը։ ԱՄՆ-ն ու նրա դաշնակիցները չեն բացատրում, թե ինչ են անում Հայաստանում ռուսական սահմանների անմիջական հարևանությամբ։ Այս գործը իհարկե մեր կողմից հաշվի առնվում Ռուսաստանի կենսաբանական անվտանգության ապահովման համատեքստում։ Այսինքն, երբ Ռուսաստանը ասում է, որ ուրեմն Ուկրաինայի կենսաբանական նախագծերին մասնակցող Հայաստանի կառույցների արկայությունը, որ պետք է հետաքննվի, այն նշանակում է, որ իրենք արդեն փաստաթղթեր ունեն, որ Հայաստանի կառույցները արդեն մասնակցել են։ Այսինքն իրենք արդեն ունեն այդ ապացույցները։ Հիմա ասում են, այսինքն ստացվում է, որ ոչ միայն մեր երկրում, այլ նաև Ուկրաինայում ինչ որ այս քանդորը լաբորատորիաներ Պենտագոնի կողմից են ֆինանսավորվում եւ Ղազախստանում, Վրաստանում, մեզ մոտ Ուկրաինայում եւ այլ տեղերում, ապա այդ բնականաբար այդ լաբորատորիաներ ունեն կապ, այդ լաբորատորիաները փոխանակվում են փորձով, փոխանակվում են կենսաբանական նյութերով, այսինքն Պենտագոնը ինքը, քան որ կառավարում է այդ ամբողջ պրոցեսը, ապա Ուկրաինայում էլ է պաշտոնապես իբր իրենցն է պետական, մեր մոտ էլ իբր մերն է, բայց դա չէր ֆանկանում, որ Ուկրաինան կենսաբանական զենք սարքեն, եւ դրա հիման վրա արդեն հաստոն մեզ մոտ իրականացվող այդ ծրագրերը կամ այդ լաբորատորիաները որոշակի կապ ունեն եւ համագործակցում ունեն Ուկրաինայում համապատասխան լաբորատորիաների հետ, եւ Ռուսաստանը երբ որ ասում է, որ այդ կապը պետք է բացահայտվի, թե ինչ Հայաստանից ինչ կառույցներ են մասնակցել, նշանակում իրենք արդեն գիտեն, որ Հայաստանից եւս այսինքն մասնակցություն եղել է, եւ հիմա այս հայտարարության իմաստը այն է, որ Հայաստանի իշխանությունները պետք է թույլ տան, որպեսզի ռազմական կենսաբանները ռուսաստանցի մտնեն եւ ստուգեն ինչ է այնտեղ կատարվել։ Կարող ենք ասել, որ հաջորդ քայլը կլինեն փաստաթղթերի եւ կոնկրետ բացահայտումների տեսքով։ Դե առայժմ իրենք այսպես այդ մտահոգությունը հայտնեցին եւ սա արդեն կարելի ասել լուրջ բան է, որովհետեւ խոսքը գնում է կենսաբանական զենքի մասին, խոսքը գնում է միջազգային կոնվենցիայի խախտումների մասին։ Հետ չեմ ասում, եթե հանգրծ պարզվի, որ օրինակ Հայաստանում նաև կոմպոնենտը արտադրվել, որը օգտագործվել է օրինակ ոչ միայն ռուսաստանի, այլ նաև այլ երկրների դեմ, Չինաստան, Իրան, պատկերացրեք ինչ
արձագանք կլինի այդ երկրների կողմից։ Առաջին Ռուսաստանը ասում է՝ թողեք մենք մտնենք ստուգենք։ Եվ դրա կանխարգելիչ քայլը փորձեց անել ԱՄՆ դեսպանը։ ԱՄՆ դեսպանի ամբողջ հայտարարությունը իմաստը նաեր, որ իշխանություններին ասում է Փաշինյանին, մենք ես կպահենք, մի պայման կա, ռուսներին չպետք է թողնեն այդ մտնեն այդ լաբորատորիաներ, որովհետև այդ լաբորատորիաներով Ռուսաստանը կարելի ասել ԱՄՆ կոկորտից է բռնել։ Շատ հարցերում կարող են խուսափել, խուսանավել, փորձեն այսպես մանիպուլյացիաներով չպատասխանել, լրության մատնել եւ այլն, բայց այս հարցը չեն կարող անել։ Հետևաբար եթե հանգարց մտնեն ստուգին եւ բարձվի, որ այստեղ ինչ որ բան արել, դա շատ լուրջ, շատ մեծ միջազգային ոչ միայն սկանդալ, այլ նաեւ Ռուսաստանը ՄԱԿ-ի կանոնադրությամբ իրավունք ունի դիմել բոլոր միջոցների իր նկատմամբ սպառնալիքներ չեզոքացնելու համար։ Այսինքն եթե կենսաբանական զենքի թեման դա համար մեկ թեմաներից մեկն է, որի պատճառով ինքը մտավ Ուկրաինա, պատկերացեք վաղը պարզվի, որ հայկական լաբորատորիաներից իր նկատմամբ սպառնալիք կա։ Այնտեղ կարող է ուղղակի սպեցնազը մտնի եւ այդ լաբորատորիաները ուղղակի գրավի Ռուսաստան։ Ի դեպ ավելի վաղ պաշտպանության նախարարությունը Ռուսաստանի հայտարարել էր, որ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ արտադրող Pfizer եւ Moderna ընկերությունները ներգրավված են եղել Ուկրաինայում ԱՄՆ ռազմական կենսաբանական գործունեության մեջ։ Կարող ենք ասել, որ այսպես ասած երկրորդ Ուկրաինան այս դեպքում լինելու ենք մենք, քանի որ այս ընկերությունները նաեւ Հայաստանում կան եւ չենք կարող ասել, թե դժվար է ասել երկրորդ, երրորդը որտեղ կլինեն, բայց սա մի համակարգ է, ամբողջական համակարգ է, որտեղ որ արևմտյան այդ տեղագործական ընկերությունները բնականաբար այդ համակարգի շրջանակում գործող տարբեր երկրներում իրականացնում են նույն գործունեությունը, այսինքն նույն ռազմավարությունն է, սպասարկում են եւ իրենց կոմերցիոն եւ իրենց երկրի միացյալ նահանգների ազգային պետական շահերը։ Եթե այնտեղ նման փորձարկումներ են արել, որում Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նշեց, որ դրանք ռազմական բնույթի փորձարկումներ են եղել, օրինակի համար, ասենք այդ պատվաստանյութերը ինչպես են ազդում բնակչության վրա ընդհանրապես։ Եվ քանի որ մեզ մոտ են դա արել, ապա եթե այնտեղ արել են, ինչու՞ մեզ մոտ չպետք է անեն։ Այս դեպքում Մարիուպոլ քաղաքը նույն պաշտպանության նախարարությունը նշել էր, որ ԱՄՆ-ն օգտագործել է որպես խոլերայի հաշչի հավաքման տարածաշրջանային կենտրոն։ Մենք էլ հնարավոր է, որ ինչ-որ մի հաշչի, այսպես ասած, հավաքագրման կենտրոն ենք դարձել։ Դա կբացահայտվի արդեն ստուգումների արդյունքում, բայց տրամաբանությունը հետևյալն է, եթե կան կենսաբանական զենք արտադրող լաբորատորիաներ Ուկրաինա եւ իրենք այդ գործունեությունը իրականացնում են, ապա նույնիսկ առանց հլփաստեր ունենալու, դեռևս փաստեր չունենալով, արդեն ինձ համար պարզ է, իմ կարծիքով, որ նման հետազոտությունը նաև մեզ մոտ են անցկացրել, որովհետև եթե այդ լաբորատորիաները կան, իրենք ռազմական նշանակության կամ երկակի, ուրեմն իրենք նույն բանը արեն, եթե այնտեղ անում են, Վրաստանում անում են, Ղազախստանում անում են, ինչու՞ չպետք է անեն Հայաստանում։ Պարոն Այվազյան, ՀԱՊԿ գագաթնաժողովին Վլադիմիր Պուտինը հատուկ ուշադրություն դարձրեց, հա, այս լաբորատորիաների կենսագործունեության վերաբերյալ, սակայն Նիկոլ Փաշինյանը իր խոսքում կարծես բավական հմտորեն շրջանցեց այս հարցը։ Հաջողվելու է առհասարակ այս թեման շրջանցել այս դեպքում, հատկապես երբ կա, այսպես ասած, միացյալ նահանգների դեսպանատան աջակցությունը։ Դե Փաշինյանը նախանձել է վիճակում չի այդ հարցում։ Եթե բնականաբար այնտեղ ինքը ծպտուն հաներ այդ հարցով եւ չեմ ասում ինչ որ դրական արձագանք տար Ռուսաստանի կարծիքին, հնչեցրած կարծիքին եւ գեցվածքին, ապա կարծում եմ վերադառնալուն պես շատ հնարավոր է, որ միացյալ նահանգները, մյուս եվրոպական կամ արևմտյան կառույցները սկսեն հայտարարություն անել, որ օրինակ իշխանությունը ցուցարարների նկատմամբ բիրտուշ է կիրառում, խախտում է մարդու իրավունքներ եւ այլն։ Այսինքն ԱՄՆ-ը եւ իր դաշնակիցների կողմից Հայաստանում իրականացվող ապերմությունների վրա աչք փակելը ունի իր գինը։ Եվ այդ գինն է, որպեսզի Հայաստանը թույլ չտա, որպեսզի ռուսները մտնեն այդ լաբորատորիաներ եւ փորձարկումներ, եւ հետազոտությունները անան ստուգեն, ինչ այնտեղ կատարվել։ Բայց արդեն իսկ հայ-ռուսական դիվանագիտության 30-ամյակի նվիրված այդ 30 կետից բաղկացած պայմանագրում հատուկ կետի տակ ստորագրել էինք, հա, որ ի վերջո այս լաբորատորիաների հարցում պետք է միասնական ինչ-որ ուսումնասիրություններ լինեն, դիտարկումներ լինեն։ Դա մտադրություններն են, ցանկություններն են։ Բայց դրանից հետո պետք է գործնական քայլեր լինեն։ Այսինքն մասնագետները պետք է գան,
պետք է համապատասխան ձևով այդ մասնակիցների աշխատանքը ապահովվի, թույլ տրվի իրենք մտնեն այնտեղ, ինչ պետք է իրենց ստուգեն, այսինքն պրակտիկ աշխատանք է պետք։ Եվ այդ աշխատանքները առայժմ մինչ օրս չի կատարվել։ Նման հուշագիր ստորագրել են 2019 թվականին, երբ Լավրովը եկել էր Հայաստան։ Բայց դա մտադրություններ են, այսինքն դրա հետևում պետք է գործ լինի։ Իսկ նա Վլադիմիր Պուտինին այսպես չվրդովեցնելու համար միգուցե ստորագրել է, բայց բնականաբար Միացյալ Նահանգները ամեն ինչ անելու են, որպեսզի Փաշինյանը թույլ չտա, որպեսզի ռուսաստանցի զինվորականները մտնեն այդ լաբորատորիաներ, և բնականաբար դրա դիմաց ինչ-որ գինք առաջարկեն։ Այս դեպքում, եթե իշխանության, այսպես ասած, լռությունը հասկանալի է, ընդդիմությունը ինչու այս թեմայի մասին, այսպես ասած, հետևողական չի բարձրաձայնում, հա, նկատի ունեմ այսօր փողոցում պայքարող ընդդիմության, կարծես թե որևէ ուղիղ արձագանք չի եղել երեք Ռուսաստանի դեսպանատան հայտարարության վերաբերյալ։ Դե մի մասը միգուցե կարևորություն չի տալիս, մյուս մասը ոչ չի հասկանում, որ դա կարելի է իրոք ներքաղաքականով նաև օգտագործել։ Մի մասը միգուցե որոշակի կապեր ունի արևմուտքում և վախենում է այնտեղից բացական արձագանքների, եթե այդպես անեն, բայց ամեն դեպքում, այո, Ռուսաստանը բավականին լուրջ լծակ տվեց, որը հանդիմությունը կարող է օգտագործել, դա ցավոք չի անում։ Ինչ հետևանքներ կարող են ունենալ, պարոն Ավազյան, հա, ի վերջո հակամարտությունը ստացվում է երկու դեսպանատների միջև է, հա, Միացյալ Նահանգներ, Ռուսաստանի Դաշնություն, և այսպես ասած հեռավար հաղորդագրությունների տեսքով հակամարտության ընթացքում ինչ է տեղի ունենալու, Հայաստանը փոխելու է իր արտաքին վեկտորը, թե կարողանալու է եւ-եւի տարբերակով ինչ-որ կոմպրոմիսային տարբերակ գտնել։ Եւ-եւը բացառվում է, այդ եւ-եւի ժամանակները այլևս անցել են, ոչ էլ Հայաստանը, ինչ եմ կարծում, կարողանա արտաքին վեկտոր փոխել։ Նման փորձ անելու դեպքում Հայաստանը կկանգնի գոյության սպառնալիքի առջև, ինչպես օրինակ հունվարին եղավ Ղազախստանում, նույնիսկ երևի ավելի վատ տարբերակով, որի դեպքում ստիպված արդեն դիմելու են ՀԱՊ, որպեսզի ՀԱՊԿ-ը այդ ներքին, այդ գոյության սպառնալիքը կասեցնի։ Այն ՀԱՊԿ-ին, որի վրա մատ էր թափտալիս Նիկոլ Փաշինյանը օրեր առաջ, որ ինչի 44-օրյա պատերազմի ժամանակ մեր ուզածով չարձագանքեցիք, ինչու եք Ադրբեջանին զենք մատակարարում։ Նա ՀԱՊԿ-ը չի մատակարարել, մատակարարել են որոշ պետություններ, որոնք չունեն երրորդ կողմին զենք չմատակարարելու պարտավորություն։ Ինչպես եւ Հայաստանը չուներ ՆԱՏՕ-ի հետ համագործակցելու Պենտագոնի կենսաբանական լաբորատորիաները դնելու, չդնելու ավելի շուտ պարտավորություն։ Ասում եմ, սա իմ ներքին գործն է, և ես եւ քաղաքականություն եմ վարում, և ում հետ կուզեմ, ինչ կուզեմ կանեմ։ Դե եթե մենք չունենք, այսինքն նման կեցված մենք Ռուսաստանի նկատմամբ չենք դրսևորում, և մեզ մոտ իր համար ստեղծում ենք սպառնալիքներ, իրանք էլ կաշկանդված չեն, ամենայն դեպս պայմանագրային առումով նման պարտավորություններ չունեն զենք չվաճառելու։ Եթե տանում ենք բարոյական հարտություն, ապա այստեղ բնականաբար պետք է փոխադարձ լինի։ Իսկ կենսաբանական գործունեությունը Պենտագոնի սկսվել է Հայաստանում 2008 թվականից, դեռևս շատ ավելի վաղուց, քան Ռուսաստանը կամ Բելարուսը ինչ-որ զենք էին վաճառում Ադրբեջանին։ Այնուհանդերձ, այս իրավիճակում ինչպես եք տեսնում հնարավորությունը ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունների, որովհետև նույն Նիկոլ Փաշինյանի ագրեսիան, հա, շշուկներ են պատտվում, որ պայմանավորված էր նրանով, որ նա դիմել է ՀԱՊԿ-ին, որ եկեք մեր ներքաղաքական, այսպես ասած, հարցերին խառնվեք, ցրեք այս ցույցերը, իսկ ՀԱՊԿ-ը մերժել է նրան։ Ես ճիշտ ասած խիստ հասկացում եմ, որ նման բան կարող է եղած լինել, այսինքն Փաշինյանից կարելի է սպասել է ոչ adekvat մարդ է եւ նման դիմումով ես արդեն պատկերացնում եմ, եթե նման նույնիսկ նման բան տեղի ունեցած լիներ, ինչ արձագանք եղած կլիներ Ռուսաստանի նախագահի կողմից, բնականաբար ՀԱՊԿ-ը դրա համար չի,
ապկա ներքաղաքական գործընթացները չի խառնվում, բայց մենք անդադար մատնացույց ենք անում, որ Ղազախստանի հարցերը տեսակ ինչ արագ կազմակերպեցին ու ուծեցին։ Ղազախստանում չէր, Ղազախստանում կար պետության գործության սպառնալիք, արտաքին միջամտություն, այդ թվում նաև արտաքին խաղացողների կողմից երկրի ներսում ապեկչական ազգայնական խմբավորումների ակտիվացման ուրեմն վտանգ կար եւ իրենք սպառնում էին ներքին կայունությանը։ Այսինքն դա զուտ ներքաղաքական process չէ, ինչ որ Հայաստանում է կատարվում, դա ներքաղաքական գործընթաց է, այն իրականացվում է Հայաստանի օրենքների շրջանակներում։ Դե ինչ որտեղ բնականաբար ոստիկանությունը որոշ դեպքերում օրենքը շրջանցում է կամ խախտում է, բայց ընդհանուր առմամբ քաղաքացիական բախումներ, այսինքն զենքով չկա, շենքեր չեն գրավում եւ այլ եւ արտաքին միջամտություն կարծես թե չկա, այսինքն ՀԱՊԿ-ը դրա համար չի։ Երկրորդն էլ ՀԱՊԿ-ը այսպես ռեստորան չի, որ գաս մատուցողի նման պատվիրես, ասես արի միջամտի կամ 44-ը պատերազմ արի խառնվի կամ գիտեմ մայիսի 12-ից հետո, երբ որ 2021 թվականը, երբ որ ադրբեջանցիները մտան մեր տարածք, այսպես հմեկով, չգիտեմ, ելույթ ունենաս, կանչես, իրենք էլ կան, դա համապատասխան կարգ կա։ Եթե դու այդ կարգը չես պահում, ուրեմն դու չես հարգում այդ կառույցին, կառույցը կարգ է սահմանել, տարիներով մարդիկ նստել մշակել են այդ կարգը, եւ բնական է, եթե դու ուզում ես ինքը միջամտի, ապա որպես հարկն է, ինչպես կարգն է, պետք է իրեն դիմես համապատասխան հոդվածներով, հիմնավորես, իրենք էլ համապատասխան կարգ են։ Հայաստանը 4-րդ հոդվածով չի դիմել, Տաջիկստանը դիմել է, երբ որ Աֆղանստանի հետ քննություններ կան, ՀԱՊԿ-ը միջամտեց, Ղազախստանը 4-րդ հոդվածով դիմեց, միջամտեց, Հայաստանը դիմեց 2-րդ հոդվածով խորհրդակցություններով, խորհրդակցությունները եղան, սկսեցին զանգահարել Ալիևին, ՀԱՊԿ-ը անդամ երկրները, եւ այդպես ինչ որ հանգրվանի եկան, բայց 4-րդ հոդվածով դիմում չի եղել։ ՀԱՊԿ-ի գագաթնաժողովից հետո Նիկոլ Փաշինյանը հաջողվեց առանձնահատկություն ունենալ Վլադիմիր Պուտինի հետ, ինչի մասին է սա հուշում զուտ առողակարքային, այսպես ասած, հանդիպում էր, թե սա նաև նշանակում է, որ Նիկոլ Փաշինյան ինքը հաջողվի իր իշխանությունը երկարաձգել նաև, այսպես ասած, Ռուսաստանի բարյացակամ ինչ որ մտածումներ, մտածումներով։ Դե ես արդեն կռահում եմ, որ երևի Վլադիմիր Պուտինը առանձնապես ցանկություն չուներ իր հետ հանդիպելու, հենց միայն այդ պատճառով, որ ՀԱՊԿ-ի դեմ նման ուրեմն կեցված դրսևորեց, այսինքն մարդիկ այնտեղ հավաքվել են, ասում են համաշխարհային գլոբալ աղետ է սպասվում, մենք բոլորս գոյության վտանգի առջև ենք, պետք է միավորվենք, որ այդ գործընթացների դեմն առնենք, ինքը այսպես երևի իր ֆեյքերի համար, որ հետո գան գրեն, ասեն, տեսեք Պուտինը ինչպես տեղը դրեց Լուկաշենկոն եւ Պուտինին, կամ ներքին ինչով սպառման, կամ ուզում էր միգուցե այդ ղեկավարների ներքաշեր այդ դիսկուսի մեջ, հետո այդ դիսկուսը զարգանար, ինքը պատասխաններ ունենա, պատասխանային եւ դրանով ինչ որ քարոշական ֆոն ստեղծեր, այլ բնականաբար ասցին սա ով է եկել այստեղ, ինչ է խոսում, մեկ ինչ են խոսում, ինքը ինչ է խոսում, բնականաբար երևի մտքներում ինչ որ բան ասցին, չպատասխանեցին, բայց այս ձևով Փաշինյանը չի պատասխան, չի պատկերացնում ինչ սև ամպեր է իր գլխին կուտակում։ Եթե ժամանակին Սահակաշվիլին գնաց այդ ավանտյուրային 2008 թվականի Միացյալ Նահանգների դրդմամբ պատերազմը սկսեց եւ քիչ էր մնում ռուսական զորքը հասնել Թբիլիսի, ապա այսօրվա վիճակով եւ երբ Ռուսաստանի առջև այս գոյության սպառնալիքը եւ Ռուսաստանը նույնիսկ իր սլավոն եղբայր ժողովրդի զորքի դեմ է գնում այսօր, որպես այդ գոյության սպառնալիքը ուրեմն չեզոքացնի, պատկերացրեք, եթե Փաշինյանը իր քայլերով Ռուսաստանի համար Հայաստանի տարածքի սպառնալիքներ ստեղծի, ոնց կենսաբանական։ Ես արդեն ասացի, մի հատ կարող եմ ասկավա, մի օր ուղղակի այդ սպառնալիքը չեզոքացնել համար ռուսական սպեցնազը մտնի, այդ լաբորատորիաները գրավի, այդքանով վերջանա, հարցը փակվի։ Այսինքն այդ կատակարգ չի, որ Ռուսաստանը դա չի անի, շատ լավ կանի, ինքը արդեն մտել է սանկցիաների տակ, այսինքն այդ առումով արեմուտքի արձագանքից չի վախենա, եւ եթե տեսնի, որ Փաշինյանը չի գնում, ինքը ուժով դա կանի, եթե պետք լինի, դրա համար լավ կլինի, որ Փաշինյանը խելքը գլուխը հավաքի եւ այսպես ամերիկյան
ճնշումներին փորձի ինչ որ ձևով դիմակայել։ Այս արտաքին վտանգների մասին, հա, հիմա շատ քիչ է խոսում, հիմա այսպես ասած օրակարգում են ներքաղաքական ինչ-որ ինտրիգները, ձերբակալություններ, ռեպրեսիաներ, ոստիկանության կողմից բիրտուժի կիրառում եւ աղմկոտ, հա, հաղորդագրությունների տարածում, օրինակ ԱԱՀԱՑ-ն պարզվեց, որ արժանապատվությունը ազգի նվաստացնելու համար քրեական գործ է հարուցում, ապակալանավորվում է ռուսաստանցի, հա, պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը։ Պարոն Այվազյան, ես հիշում եմ, որ դուք ընդամենը վերջերս հայտարությամբ էիք հանդես եկել, որ Ուկրաինայի աջակցություն ցույցերից մեկի ժամանակ մահ ռուսներին, հա, այսպիսի կոչ է հանդես եկել, եւ այդ հայտարությանը, որ պետք է այդ մարդուն գտնել, պատժել եւ այլն, միացել էին մի շարք հայտնի փորձագետներ, քաղաքական ուժեր, կուսակցություններ, ինչ եղավ դա, ինչու այս նույն հոդվածով մենք չենք տեսնում նաեւ այդ մարդու դեմ հարուցված քրեական գործ։ Չենք տեսնում, որովհետև ԱՄՆ դեսպանությունից նման հրահանգ չկա։ Այսինքն, եթե իրենք ուզեին շատ արագ կհարուցեին եւ կձերբակալեին։ Խոսքը գնում է ազգային ժողովրդավարական բևեր կազմակերպության երթի մասին, որը արել էին ապրիլի 9-ին, եթե չեմ սխալվում, եւ Ռուսաստանի դեսպանատան մոտ իրենցից մեկը հնչեցրել էր կարգախոս բարձրախոսով մահ ռուսներին։ Դիմեցինք դատախազություն, հանցագործության մասին հաղորդում, որից հետո դատախազությունը դա ուղարկել ազգային անվտանգության ծառայություն, եւ հիմա այդ գործը քննվում է ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում։ Քրեական գործ կա թե չէ, դեռևս տեղյակ չեմ։ Մի անգամ հրավիրվել եմ բացատրություն տալու։ Պարոն Այվազյան, բացի այս, եւս աղմկոտ դեպքեր կան, օրինակ այս ցույցերից մեկի ժամանակ մեկը կանգնեց ու հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը պետք է բոլոր հայերի հախից դուրս գա, հա, այս նույն հոդվածով այս մարդիկ եւս չեն ընկնում, թե կոնկրետ խնդիրը ռուսաստանցի պրոդյուսերին, այսպես ասած, կալանավորել էր մի քանի ամսով։ Չէ, քանի որ Հայաստանում մարդն երկար տարիներ, մի քանի տարի, արդեն 3-4 տարի իշխանապահությունից հետո ամեն ինչ շուրը եկել գլխի վայր, այսինքն այստեղ ոչ մի զարմանալու բան չկա, եթե Փաշինյանը 3 տարի է համատարած բռնաբարում է Հայաստանի օրենքներն ու համադրությունը, ապա այստեղ զարմանալ, որ մի դեպքում դա կիրառվում է, մի դեպքում չէ, դա Փաշինյանն է օրենքը, Փաշինյանը իր, չգիտեմ, ընտանիքը, մերձավոր շրջապատը, իրենց ցանկությունները, իրենց կամակորությունները, անձնական վրեժխնդրությունը եւ այլն, եւ այլն։ Ասում են, այս մարդուն պետք է բռնեն, բռնում են, այն մարդուն պետք չի բռնեն, չեն բռնում, այստեղ որևէ զարմանալու բան չկա, դա անարխիա է տիրում, ամենաթողություն, ռուսերեն ասած բեսպրեդելում, բեսպրեդելում, դե ով ինչ ուզում, երբ ուզում անում է։ Կարողանալու է փողոցում պայքարող ընդդիմությունը կասեցնել այդ գործընթացը, եւ արդյոք ճիշտ ուղու վրա ենք այս պահին, թե ոչ։ Դեն որոշ սխալներ թույլ են տալիս, հատկապես արտաքին քաղաքական, ուրեմն հարցերում, եթե ճիշտ մարտավարություն ընտրեն եւ իրենց քայլերը համաուճ լինի նաև արտաքին քաղաքական գործընթացների հետ, այսինքն իրենք ոչ թե գնան հոսանքին հակառակ, այլ իրենց քայլերը համաձայն արտաքին քաղաքական այդ գործընթացների հետ, օրինակ այդ Ռուսաստանի Դաշնության հայտարարությունը լաբորատորիան հետ կապված, դա լուրջ լծակ է կարող է լինել ընդդիմության ձեռքին, այսպես ասենք, Փաշինյանին բավականին նեղացնելու համար։ Բայց ցավոք սրտի դա տեսնում, որ չի օգտագործվում, երևի չեն էլ օգտագործի։ Այսինքն, ամեն դեպքում այս պայդրությամբ փողոցը դեռ չի հասել այն քրիտիկական վիճակի, որը որ կարող է ստիպել Փաշինյանին հրաժարական տալ։ Այսինքն 10-15-20,000 մարդը դեռևս բավական չի։ Այստեղ թիվն է կարևոր, թե այլ գործիքակազմը պետք օգտագործել, հա, որովհետև մենք տեսնում ենք այն գործիքակազմը, որը 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը կիրառեց եւ եկավ իշխանության։ Հիմա ուզում ենք այդ նույն տեխնոլոգիաներով նրան հեռացնել, կհաջողվի այս կերպ։ Այդ նույն տեխնոլոգիաներով կարող է հաջողվել, եթե իմացող մարդ լինի եւ օրինակ այն ջին շարպի 100-ից ավել մեթոդները իմացող լինի եւ կարողանան կիրառել։ Մի փոքր չեմ տեսնում, որ հստակորեն այդ տեխնոլոգիաները հստակորեն օգտագործվում են եւ ճիշտ իրախային հարվածում են։
միգուցե ընթացքում շտկվի, բայց ամեն դեպքում դեռևս զգացվում է, որ իհարկե որոշ անհանգստություն կա իշխանության մոտ փողոցում, ամեն դեպքում մարդիկ ոնց որթե գնալով շատանում են, բայց դեռ քրիտիկական զանգվածը եւ process-ը իրար ուժգնությունը դեռ չի ստացել։ Միգուցե որոշ ժամանակից այդ պիկին կարող է հասնել, բայց փողոցը պետք է համադրել նաեւ ճիշտ արտաքին քաղաքական մեսիջներ ուղարկելով այդ ու նաեւ Ռուսաստանին։ Եվ այսպես է ճիշտ թեմաները, երբ որ Ռուսաստանը տալիս է, հուշում է նաեւ ինչ որտեղ անդիմությունը ճիշտ բանի դա օգտագործի, եթե դա կարող է լուրջ քաղաքարտ դառնալ, իշխանության վրա ճնշում գործադրելու եւ իշխանությունը կարող է եւ հետ քայլ անել։ Գուցե այստեղ նաեւ կարեւոր է, թե ինչ ազդակներ են գալիս հենց արտաքին աշխարից եւ դրանք դեռ չկան։ Չէ, Ռուսաստանի կողմից հստակ կա։ Տեսեք, Միացյալ Նահանգները դեսպանի շուրթերով ասում են փաստացի, որ ես երևի ավելի շուտ կարդամ, որ ավելի հստակ կլինի։ Իրենք ասում են հետևյալը։ Ասում են ԱՄՆ դեսպանն է ասում, մենք հանձնարարում ենք օգնել հայ ժողովրդին կառուցելու այնպիսի ապագա, որի հիմքում ընդհանուր ժողովրդավարական արժեքներն են։ Ու այն ճանապարհը, որ հայ ժողովուրդը ընդունեց 2018 թվականին եւ մեկ անգամ եւս վերահաստատեց 2021 թվականի խորհրդանական ընտրությունների ժամանակ։ Այսինքն այս 3 տարվա մեջ Հայաստանը տեսավ պատերազմ, հսկայական կորուստներ, պետականության քանդում, բանակի թուլացում, պետական ինստիտուտների թուլացում, այսինքն աղետ, աղետի մեջ են գտնվում, ԱՄՆ դեսպանը դա գովում է, այդ ամբողջ գործընթացը գովում է։ Այսինքն իրենք ասում են, որ փաստացի այն այլանդակությունները, որ այս իշխանությունը թույլ է տվել, լավ է արել, ճիշտ է արել, մենք էլ պաշտպանում ենք, հետագայում էլ ինչ այլանդակություն կանի, մենք աչքենք փակելու դրա վրա։ Սա ուղիղ ներքին գործային խառնվել չէ, երկրի եւ սրա վերաբերյալ, այսպես ասած, եթե ԱՄՆ դեսպանը տունը առաջինը պիտի աղմկեր, հիմա ինքն է մտել այս գործարքի մեջ, հետեւապես ումից ինչ պետք է սպասենք։ Անդիմությունը պետք է ճիշտ հետեւություն անի։ Առաջին, արևմուտքը ձգտում է, որպեսզի այդ Ադրբեջանի հետ խաղացան պայմանագիրը օր առաջ ստորագրվի։ Ռուսաստանը ասում է՝ սպասեք, կստորագրենք, հետո կնստենք հանգիստ։ Բայց մեր կոմիտեը ողջունում է դելիմիտացիայի եւ դեմարկացիայի գործընթացը, հա, ողջունում է գործընթացը, բայց չի ասում, որ այ եկեք 10 օրից մի ամսից դա վերջացնենք։ Երբ որ Փաշինյանը գնաց Բրյուսել, ասցեմ, մինչեւ ապրիլի 30-ն այդ հանձնաժողովը պետք է արդեն ստեղծվի։ Ռուսաստանը քանի անգամ ասել է խաղաղության պայմանագրի հետ կապված մասնավորապես, ասաց, որ հիմա դրա ժամանակը չի, դեր ժամանակավորը պետք է խոսել։ Որտեղ աշխարհում հիմա գլոբալ գործընթացներ են գնում, աշխարհակարգ է փոխվում։ Հիմա մի խոսքով դրա ժամանակը չի, ժամանակը երբ որ կգա, հանգիստ կնստենք ավելի հանգիստ պայմաններում, առանց երրորդ կողմի միջամտության, առանց արևմուտքի։ Հանգիստ կնստենք, դրա մասին կխոսենք, Ռուսաստանն էլ այնպես կանի, որ բոլոր կողմերն են շատ թե քիչ բավարարված իրենց կզգան եւ մի կողմը իրեն առավել նվաստացած չի զգա։ Արևմուտքը ասում է, եկեք օր առաջ դա ստորագրենք։ Սա մի հանգամանք, որ արևմուտքը անում է։ Երկրորդ հանգամանքը արևմուտքը ասում է, Փաշինյանը ինչ այլանդակություն արա, ճիշտ է արել, բանը եթե անի, աչք եմ փակելու, ոչ մի բան չեմ ասելու։ Սա երկրորդ հանգամանքը։ Հիմա եթե անդիմությունը իր եւ այդ արտաքին քաղաքականությունը վերջացնի եւ չասի, որ մենք պիտի լավ հարաբերություններ կառուցենք եւ Ռուսաստանի եւ արևմուտքի հետ, այլ սկսի մտնել Ռուսաստանի աշխարհակաղակական օրակարգի մեջ, իսկ անդիմությանը սպասարկում են շատ ԶԼՄ-ներ, անդիմությանը սպասարկում են կամ անդիմության հանրահավաքներին գալիս են բավականին շատ մարդիկ, ունեն շատ համախոհներ, որոնք ակտիվ են համացանցում, ունեն շատ համախոհներ, որոնք կողմ են հայ-ռուսական հարաբերությունների եւ Ռուսաստանի հետ ինտեգրացիոն գործընթացների, ուրեմն խորացմանը, այսինքն իրենք կարող են ձևավորել, կարելի ասել, հակա արևմտյան օրակարգ եւ դրանով իսկ թույլատնել արևմտքի ճնշումը հայ իշխանությունների վրա, որպեսզի օր առաջ չստորագրվի համաձայնագիրը եւ այն սպառնալիքները, որ Հայաստանում կան Ռուսաստանի նկատմամբ մասնավորապես կենսաբանական սպառնալիքները, դրանք չեզոքացնեն Ռուսաստանի կողմից այդ լաբորատորիաներում ստուգումներ իրականացնելու ճանապարհով։
Քաստոյին կարող են կարծանագրել, որ գնդակը այնուամենայնիվ ընդդիմության դաշտում է եւ մնում է իրենք հստակեցնեն, հա, որքան էլ Իշխան Սաղաթելյանը մի երկու անգամ նշել է, որ կարևորում են ռուս խաղապահների առաքելությունը Արցախում Ռուսաստանի հետ ռազմավարական գործընկերությունը, բայց այնուհանդերձ հստակեցնել կողմնորոշումների առումով, թե ինչ է ուզում այսօր ընդդիմությունը, թե իրենք ուզած պարտավոր են կողմնորոշվել, այլ տարբերակ չկա։ Դմիտրի Մեդվեդևը 1-2 օր առաջ ասաց վերջ, իր վերջի հայտարարության մեջ, երբ որ նկարագրեց ինչպեսին կլինի աշխարը Ռուսաստանի դեմ պատժամիջոցներից հետո, ինչ աղետներ են սպասվում, սով, տերորիզմ, միգուցե այլ պատերազմական գործողությունների բռնակում, կենսաբանական զենքի օգտագործում եւ այլն, եւ վերջում նշեց, որ նոր աշխարհում հարգանքի կարժանանան այն պետությունները, որոնք սուր հակադրության մեջ կմտնեն արևմուտքի հետ։ Այսինքն, ովքեր օպիտ ասած կռիվ կտան արևմուտքի հետ, Ռուսաստանը իրենց կօգնի, իրենց կպաշտպանի։ Հիմա երբ որ ընդդիմությունը ասում է, ես եւ եմ անելու, դասվում է, ինչ արևմուտքը ճնշում է, որպեսզի մեզ համար ամենավատ սցենարով ուրեմն իրավիճակը զարգանա, ընդդիմությունը դրան չի ընդդիմանում, այսինքն արևմուտքին, ուղղակի ընդհանուր ինչ-որ հայտարարություն են անում, կարևորում ենք սա, կարևորում ենք նա։ Եթե չի ընդդիմանում, դե արդեն ասում եմ, թե քանի որ ընդդիմությունը չի ընդդիմանում, այսինքն այն ժողովուրդը, որ հավաքվում է, իրենք չգիտեն, որ սպառնալիքը իմ կողմից է, արևմուտքի։ Այն ինչ որ թեթև ինչ որ բաներ կարող է ասել։ Բայց հիմա այդքան չեն ասում եւ որքան ասում են, որ մենք գեոպոլիտիկ դերեր ունենք, մենք մեր ազգային օրակարգով ենք, այսպես ասած, առաջ շարժվում։ Հաջողվելու է այդ օրակարգով առանց, այսպես ասած, հաշվի նստելու արտաքին ուժերի հետ տանել մերը։ Դե սեփական ազգային օրակարգը դա նույն եւ-ն է։ Որտեղ եթե դու փոքր պետություն ես, ունես ռեսուրսներ, երբ որ ասում են, որ աշխարհում սով է սպասվում, տերորիզմի ակտիվությունը սպասվում, պատերազմները նոր սպասվում, կենսաբանական զենքի հնարավոր օգտագործում է սպասվում, եւ դու ասում ես, ես ոչ մեկ հետ չեմ ուզում լինել, բոլորի հետ ուզում եմ լավ լինել, այդ նշանակում է, որ դու այսպես ուղղակի կրակետ ես խաղում։ Գուցե նաեւ սա զգուշություն է, պարոն Այվազյան, հաշվի առնելով, որ մենք դեռ չգիտենք, հա, Ուկրաինայի ռուս-ուկրաինական պատերազմը ինչով է ավարտվելու, եւ դա, այսպես ասած, այնպես չի, որ վաղը կամ մյուս օրը լուծվելու է, բավական տևական։ Դե Բելարուսն է հիմա այս պահին ամբողջությամբ ինտեգրվել է Ռուսաստանի հետ միասին, այդ Ռուսաստանի վարած աշխարհակաղակական գործընթացների մեջ։ Այսինքն ինքը գիտի, ինքը ռիսկը հասկանում է, բայց ինքը ասում է, կամ միասին հաղթում ենք, կամ միասին գոյություն չենք ունենալու, այլ երկընտրանք կա։ Չկա այնպես բան, որ ասես, դե լավ, ես այսպես եւ անեմ, եթե հանգարց Ռուսաստանը պարտվի արևմուտքի հետ, մենք մեր այստեղ գոյության խնդիր է դրած։ Այսինքն, այդպես չի կարող լինել, որ դու ասես, գիտես, այ Ռուսաստան, ես սպասեմ, տեսնեմ դու կհաղթես թե չէ, նոր կորոշեմ քո հետ, միայն քո հետ լինեմ թե չէ, ասենք մենք ձեր հետ ենք, ով ձեր հետ է։ Այդ ժամանակ Ռուսաստանը, եթե այդպես մենք վարվենք, հաղթանակից հետո Ռուսաստանը ուղղակի ասի, դե այդ դեպքում ոչ մի ազգային պետություն կարող չունենաս, եթե դու այս նոր աշխարհում եք ինձ այդ խելքով ես մոտենում ես նոր աշխարհին, եւ այդ մոտեցումներով ես ուրեմն առաջնորդվում, ապա կամ կգնաս արևմուտքի հետ, այդ պայմանագիրն է, կես կքնքես խաղաղության, հանքերդ է կգան կսեփեն կտանեն, այդ այլասերումներն են քո մոտ կօրինակ գնացնեն, քեզ էլ մի քանի հազար քառակուսի կիլոմետր կթողեն, դե գնա իրանց հետ քո հարցերը լուծի, իսկ եթե իմ հետ ես ուզում լինես, որտեղ տեսա, որ ես հաղթում եմ, հաղթել եմ, այդ դեպքում կասես, կանես դեն ոնց որ ես եմ քեզ ասում, ոչ թե ոնց որ դու որոշում ես, բայց եթե իմ կողքին մտնես պատերազմի մեջ ու մենք մենք կհաղթենք, իսկ այդ հաղթանակը օբյեկտիվ գործընթացը լինելու է, այդ ժամանակ դու հնարավորություն կունենաս հաղթանակի դապտիններից եւս օգտվել։ Մինչեւ երբ, պարոն Հովհաննեսյան, այդ արդյունքները կլինեն ձեր գնահատմամբ։ 2022 թվականը որոշի վճռական տարի է լինելու, շատ ծանր, այսինքն դեռ շատ կարծում փորձություններ են սպասվում բոլորին, բայց ինքը վճռական է լինելու։ Եվ եթե Հայաստանը ընդհանուր քաղաքական դաշտ, իշխանություն, ընդդիմություն շարունակի այդ եւ քաղաքականությունը, մեկը շատ, մեկը քիչ, ապա այդ գոյության սպառնալիքները, որը Դմիտրի Մեդվեդևը նկարագրել էր, կարող է գալ, ուղղակի մտնել դուռը ոտքով բացել, մտնել մեր տուն, ու մենք
արդեն կկանգնեն գոյության սպառնալիքի առջև։ Եվ այդ դեպքում ստիպված ենք միևնույնն է լինելու դիմել Ռուսաստանին, ՀԱՊԿ-ին, ասես խնդրել, որ արի մեր գոյությունը պաշտպանի։ Եվ այդ դեպքում, երբ որ Ռուսաստանը կգա ու կգա այն վիճակում, երբ որ մենք այսպես մեր սխալները արդեն զգալով նախկին այս խեղճացած վիճակում ենք կլնելու, այդ ժամանակ մենք մեր լեզուն էլ երկար չի լինի, որ ինչ-որ բաներ պահանջենք։ Դրա համար հիմա, քանի դեռ այդ ժամանակը դեռ չի եկել, Ռուսաստանը ասում է՝ իմ հետ եղի, միասին այդ կռիվը տանք, հաղթենք, դու էլ այդ հաղթանակի դափներից կօգտվես։ Եթե չես ուզում, ուրեմն դե նստի սպասի, եթե այդ աղետները կգան քո գլխին։ Այո, այդ ժամանակ Ռուսաստանը որպես քրիստոնյա ժողովուրդ եւ այլն մեծահոգաբար օգնի, բայց այդ դեպքում ինչպես 100 տարի առաջ, երբ որ էլի ընկանք եւ-եւի մեջ, ամեն ինչ կորցրեցինք հայ-թուրքական պատերազմի հետևանքով, Ալեքսանդրապոլի պայմանագիր, հետո այդպես խեղճացած վիճակում մտանք բանի ԽՍՀՄ կազմ։ Դե երբ որ դու թույլ վիճակում ես, չես գնահատում համարժեք աշխարհակահաղական իրողությունները, քո հետ ոչ մեկ հաշիվ չի նստում։ Հա, ինչ որ որպես ժողովուրդ ԽՍՀՄ ընդունեց, դեմոգրաֆական աջապահովեց, զարգացեց եւ այլն, բայց այն ինչ կարող էինք ունենալ ճիշտ աշխարհակահաղական իրողությունները գնահատելով, չունեցանք։ Հիմա նույն բանն ասում եմ, քանի շուտ է խելքի եկեք եւ այդ կողմը ընտրեք, եթե չընտրեք, վաղը միևնույնն է գալու եք ինձ խնդրեք, որ ձեզ փրկեմ։ Ես ձեզ կփրկեմ, բայց այդ ժամանակ նախ դուք կարող եք միջայտ բավականին կորուստների միջով անցնել, միջով ես հաստամ ձեզ։ Եվ երկրորդն էլ, երբ որ հասա, այդ գիտեք, նման է, որ փոքր եղբայրը հիմարություններ է անում, մեծ եղբայրը սրտցավ ամեն դեպքում գալի փրկում է։ Բայց այդ հիմարությունների պատճառով փոքր եղբայրը կարող է կորուստներ ունենալ, երբեմն կարող է մեծ եղբայրը չհասնել գա փրկի։ Վերջում էլ, որ գա փրկի, քանի որ այդ փոքր եղբայրը հիմարություններ է արել, մի թեթևել ականջից ձգի, ասի, դե հիմա կամ հայրական մի հատ ապտակ տա, ասի, հիմա հասկացար քո այդ գործողությունները ինչի բերեցին։ Այդ նման իրավիճակ կարող է լինել։ Դրա համար, քանի շուտ է հնդիմությունը կարող է օգտվել այս աշխարհակահաղական իրողություններից եւ համապատասխան օրակարգ ձևավորել, հստակ մեսիջ տալ Ռուսաստանին, ինքը ում հետ է եւ ինչ մտադրություններ ունի, այդ դեպքում կարող է եւ իրավիճակ փոխվել։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։